Սանահին գյուղական թաղամասի բնակիչների վաղեմի երազանքն արդեն իրողություն է, կենարար հեղուկը նրանք կարող են վայելել սեփական բնակարաններում ջրի ծորակը բացելով։ Մեկ տասնամյակից ավելի սանահանեցիները խմելու ջուրը գյուղի միլ կոչվող աղբյուրից են տարել։ Նրանցից ոմանք այսօր էլ շարունակում են ջուր կրել, որովհետև չեն կարողանում ջրաչափ ու մի քանի մետր խողովակ գնել։ Մենք մեր փայը պատրաստած է, բայց դեպի մեզ հիմա մենք չունենք։ Հա, այդ մեր պատճառով է, մենք ջրաչափ չունենք, ֆինանսական խնդիրներ կա, որ ջրաչափը, ասեմ, 6500 դրամ, այնչա, դե պետք է տեղադրենք, որ ունենանք, օգտվենք։ Բայց մարդիկ, ով էլ ունեն ջրաչափը տեղադրած, ասում են, ըլնում է հաճախակի։ Սանահին գյուղական թաղամասին խմելու ջուր մատակարարելու համար 3.5 կիլոմետր նոր ջրագիծ է կառուցվել։ Աշխատանքների համար մարզերի համաչափ զարգացման հրատապ ծրագրի 4-րդ փուլով հատկացվել է 25 միլիոն դրամ։ Վերին մի հատ կանավ կտրեցին, ոչ ստանդարտ խողովակ նշարեցին, դե այդ մնացածը դուք կանեք, այդքան բան։ Սպիտակ խողովակը, որ տեսնում եք ջրի, այդ հաստությանը, սրա հաստության բարակը, իսկ հիմա ասենք մեկը պետք է իր ջուրը փակի, որ մյուսին ջուր հասնի։ Ջանիկս, ես փակել եմ վինտիլը, որ մի հատ բոլորը օգտագործեն, մաքրվի, որ հաշվիչից մեջ կեղտը չգա հավաքվի։ Իսկ եթե որ արդեն տեսնեմ, որ բոլորը անընդհատ տալիս եք, ես էլ կբացեմ։ Հիմա այն վինտիլը փակե։ Ջուրը լավ, ես դեռ չեմ օգտագործել, դեռ կիսատ ամանում, այդ մնացածը չեմ կարացի անեմ։ Հարևաններն ասում են, մի սկզբի մասը գալիս է, մի քիչ պխտոր, նոր պարզում է։ Ամենուր գալիս է։ Չէ, ինչ ամենուր։ Հայ ջերմուխկոյուղի ընկերության Ալավերդի տեղամասի շահագործման բաժնի պետ Սամվել Սոխակյանը մեզ հետ հեռախոսազրույցում ասաց, որ սանահինում ջուրը մշտական է, սկզբնական շրջանում պարզապես ջրամատակարարումը կարգավորող աշխատանքներ են տարվում։ Դիտահորերը կառուցված են, իսկ ջուրը տները հասցնելու գործը բնակիչներինն է։ Տաթևիկ Ճուղուրյան, Գևոր Քոչինյան, Լուրեր։